Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Դուք ձեր հյուրերի կանանց համարները ունեք։ Մենք ինֆորմացիոն խաչմերուկում ենք, նենց չի, որ ինձ հետաքրքիր է։ Բայց պետք է իմանաք։ Ցանկացած սրահի, ցանկացած անկյունում մենք ունենք տեսախցիկ։ Դուք այդ տարի ու կես առաջ հագել եք այդ դիմակը։ 5 տարի է այդ դերի մեջ եմ, հա, այս Որտեղից ձեզ այդքան քաջություն, ուժ։ Ես այստեղ մտա որպես մատուցող։ Լավ, եթե այստեղ մի օր չաշխատես, չես կարող ապրել։ Ահա, ոլորտը այնպես պահել, որ իրանք վաու ասելով դուրս գնան մեր մոտից։ Չենք կարա մենք այտենց ցանկացածի ծափի տակ պարենք, չես կարա ասել աղջիկ ջան, ասենք թե աթոռի վրա չեն պարում, ինչի։ Ձեր տարեդարձը ավարտվում է ժամը 2։ Դա հոգեբանորեն հասկացաք ինչ եմ արել։ Միացյալ Նահանգները տալիս է հնարավորություն բազում։ Ու ես էլ երբեք չեմ ուզի այնտեղ, առավել եւս առիթ անեմ այնտեղ։ Սիրուն չի, որ մարդիկ հələ նստած են, սկսում եք իրանց դեմից ուտելիքները հավաքել։ Ես ասեմ ինչպես կասեի։ Ես չեմ մրցակցում։ Չէ, ես մրցակցում եմ։ Հա, ես բիզնեսի մարդ եմ։ Լավն էր։ Գիտեք ով է նստած 5-րդ սեղանին։ Տղաները ավելի թեյավճար քիչ են, հա, առնում, քան աղջիկները։ Ես էլ եմ հիմա ուզում կարտոշկա ժարի։ Տաք ուտեստները շատ շուտ ենք տալիս։ Ամերիկան սիրեց մեզ։ Նախ պարտքեր ունեի, սկսենք դրանից, մոռացա այդ մասին։ Ամբողջ աշխարհը Հայաստան ենք դարձնել։ Ինձ միշտ հարցնում են, չես ուզում ավելացնես, մի հատ էլ մի բան մտցնես, ես էլ նորություն անես, ես բնականաբար ասում եմ ոչ։